պարզվում է, մեր հայրենակիցներին Բաքվի դժոխքից հետ բերելը ծնգլ լինելու թեմա է թուրքի գործակալ Օմեգայի համար։ Գերիների հարցը Թե ինչպես են վարվում Բաքվի բանտում հայերի հետ։ Հայ գերիներին ադրբեջանցիները ծեծելու համար ստեղծել են առանձին խմբեր։ Ծեծում են մինչև հայի գիտակցության կորուստը։ Սպասում մինչև գիտակցության գա ու շարունակում ծեծը։ Ադրբեջանցիները եռման թեյ ու ջուր են լցնում հայ գերիների մարմնի վրա։ Այրվածքներ ստանալուց հետո շարունակում են ծեծը։ Հետո ծեծում այնքան, մինչև մահանա։ Մահից հետո մի քանի օր դին թողնում են բանտախցում։ Սնվելու համար տալիս են 10 վայրկյան։ Ստիպում են ուտել գետնից, թքում են ուտելիքի մեջ ու ստիպում ուտել, կտրում են մարմնամասեր, ողջ կապում են մեքենայից ու քաշ տալիս, զրկում են ջրից, քնից ու սննդից։ Թուրքի գործակալ Օմեգայից էլ ինչ էինք սպասում։ Հայերին ատող, հայերի մահը ցանկացող իշխանազավթման մասնակից։